Ձարգով արջապետ, կառավարության արգելի անդամներ, արգելի ներկաներ, 2018 թվականի մարտի 23-ին տնտեսական մրցակցության պաշտպանության մասին Հայաստանի Հանրապետության օրենքում լրացումներ եւ փոփոխություններ կատարելու մասին օրենքի 34-րդ հոդվածով եզրափակիչ եւ անցումային դրույթներ։ Նախատեսվել էր, որ Հանրապետության նախագահի կողմից իր պաշտոնի ստանձման օրվանից հետո 1 տարվա ընթացքում Վարչապետի առաջարկությամբ ազգային ժողովը պետք է նշանակի հանձնաժողովի անդամներին։ Եվ այդ 1 տարվա ժամկետը լրանում է 2019 թվականի այս ամսվա 9-ին։ Այդ նշանակումները չեն կատարվել հայտնի պատճառներով, ազգային ժողովի լուծարման պատճառներով, կառավարության ձևավորման պատճառներով, եւ առաջացել է խնդիր այս ժամկետը երկարաձգելու, այս ընթացքում նաև մտածելու այս իրավակարգավորման, իրավաչապության և նպատակահարմարության շուրջ։ Ուստի առաջարկում ենք այս փոփոխությունը անել, որպեսզի խնդիր չունենանք օրենսդրական դրույթի կատարման հետ, և նաև այս նախագիծը արտահերթ նիստով ներկայացվի ազգային ժողով, որպեսզի հասցնենք օրինական ուժի մեջ մտնի մինչև դրա կատարման ժամկետի վրա հասնելը։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Այստեղ նաև մենք ուրիշ խնդիր ունենք, որտեղ վերջին ամսվա ամիսների ընթացքում շատ ակտիվ քննարկում է գնում, թե ինչքանով էս կարգավորումը համապատասխանում սահմանադրությանը և մարմինների ներկայացուցիչների կողմից, նույնիսկ եթե չեմ սխալվում, դիմում է հղվել մարդու իրավունքների պաշտպանին, միջնորդությամբ, որ վիճարկի այս դրույթի սահմանադրականությունը, և մենք այստեղ կարծում եմ ոչ մի պրոբլեմ չկա, որպեսզի հանկարծ, այսպես ասած, քաղաքական եզրակացությունների և շարգումների տեղ չտա, մենք այս ունենանք, պայմանավորվենք, որ այս քննարկումները կեզրափակենք առաջիկա 10-15 օրվա ընթացքում, նաև հիմնամարտու իրավունքների պաշտպանին կլսենք, որի կարծիքը նույնպես կարևոր է այս համատեքստում, որպեսզի մենք առողջ մթնոլորտում կարողանանք այս տրանսֆորմացիոն գործընթաց իրականացնել, եթե պարզվի, որ դրա հետ կապված սահմանադրականության հետ կապված պրոբլեմներ չունենք։ Պարոն Թաթուլյան, խնդրեմ, ինչ կարող եք ասել։ Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, մեծարգո պարոն վարչապետ։ Այո, դուք ճիշտ նշեցիք, հանձնաժողովը տնտեսական մրցակցության պաշտպանության հանձնաժողովի անդամներից մեկը գրավորդյում է հասցեագրել, 3 նաև ինձ մոտ էր տնտեսական հանձնաժողովի մրցակցության պաշտպանության հանձնաժողովի ղեկավարը եւ անդամներից մեկը քննարկելու համար այս հարցերը։ Ես ուղղակի նշեմ, որ հիմնական 2 հիմնական այսպես փաստարկ կա այդ դիմումում, առաջինը, որ սահմանադրականությունը կապվում է սեփականության իրավունքի հետ, այսինքն նշվում է, որ լեգիտիմ, ուղղակի շատ չխորանալով իրավական խնդրի մեջ, որ լեգիտիմ ակնկալիք կա, որտեղ որոշակի ժամկետով են ընտրվել, հնարավորություն տա օրենքը, որ պաշտոնավարել միջևերջ, և երկրորդը հետադարձ ուժի խնդիրն է, որ չի կարող վատարացնել։ Ըստ էության, այս 2 հիմնարար փաստարկներն են հիմնական։ Ես իհարկե նոր եմ ստացել դիմումը, ապրիլի 1-ին մուտքագրվել էր ընդամենը, և հասցել եմ ծանոթանալ, նաև վերջնական դիրքորոշում չունեմ այս հարցում, բայց ուզում եմ պարոն վարչապետ, նախնական նշել, որ 2 պարագայում էլ այստեղ այդպես միանշանակ չի, որովհետև սահմանադրականության այս հետադարձ ուժի հետ կապված հարցը քննարկելիս ես այստեղ իմ նախնական դիտարկումն այն է, որ ազգային ժողովը ի վերջո որոշել է աներողություն սահմանադրությունը, սահմանել է հանրային իշխանության մարմինների ձևավորման նոր սկզբունքներ, լիազորություններ, և հետևաբար նաև այս կառույցի հետ կապված է նախատեսել, և եթե նախկինում այս կառույցը իր լեգիտիմության աղբյուրը ստանում էր, լեգիտիմության աղբյուրը մի սուբյեկտ էր, հիմա լեգիտիմության աղբյուրը փոխվում է, և դա առևս դառնում է պարլամենտը, որովհետև փաստարկը նաև այն է, որ սա նույն կառույցն է, նույն անվանումով, նույն լիազորություններով, բայց հիմնարար խնդիրն նաև այն է, որ լեգիտիմության աղբյուրն է փոխվել, որը շատ կարևոր է պայմանավորված պարլամենտական կառավարման ձևի անցնելով։ Սա երկրորդ մասով լեգիտիմության սեփականության իրավունքի հետ կապված։ Իհարկե կան այստեղ փաստարկներ և կարծիքներ կարող են լինել, որ մարդը ընտրվել է որոշակի ժամկետով, փաստարկ այն է, որ ասենք մարդիկ պլաններ են դրա հետ կապել, օրինակ աշխատավարձը որոշակի ժամկետով ստանալու, մեկը վալկա վերցրել և այլն, և հետևաբար այդ ակնկալիքը ունեցել են, բայց
Санун пездер кенарк манпулуме воровете вашхатаварти масов. Вен карак найтинг Европа кандатани микани нахаде вашхатаварти масов. Энтех хаме матутсуне кенсатошакнерихет иренгуаки берумен. Айле воровете в кенсатошаки депкум Европа кандатани трамбанутсумнеле дуартен харкес мутсер. Айсин кенсатошаки депкум легитим аканкали ками покоруришье. Е вашхатаварти депкум хоска верабируме апага екамутнерин. Ис Европа кандатани нахаде пайн ворошумуни вор апага екамутнерихет капвац. Эстех Каруге Европакан конвенцией дурслинер пашпамцан шарджанакит. Инж верабируме лутумнерин самадракан датаран димелует капат. Я саистех пайменорват аз балор пастаркнеров ну петкейар кедер кеннаркем байт. Анкам яте самадракан датаран ойнак диме мив самадракан датарана чаначи хака самадракан. Айстех харце арачаналу те асенк чор самисето чаначи кам хинг самисето йентадренг. Айт Нор антамнера, интернет контрвацен линелу, евален, инспесе линелу, ирамуки вера кагнаман механизма. Техенс драмаре менке сорнаев, драмаре зворошума каятсну менг, ев химнакан харца етевял нервор, те дукинчкан жаманакум, к когомнорошве кайну аминайнив димумек сама дракан датан, те дракарика хамарумек ворчка. Пан варчапет, мек ерку ми шат арак, вор етеве саскарум хератапутсуна, байц хантруме мрекати уненал етевяле, вор чиште нахагице нахате суме хуниси ересуна, минче вор еркарасуме жамкета, байц кани вор горцо оринка нахате суме априлине, айсинке статсуме априлине, минче вайт хуниси ине жаманакатваца, байц хазна жогове мецашов чикароганал, вор стугамел, вор лязорутсунери ираканасман харсне наев, менум, байц амен депкум ес саскарме вираваканет Вакуум есть без харца. Мег Еркорва, Аравела Гуина, Манра Масан, есть карцума, мим дит корошум артен, хестак мен кунена, гев ворошума, цанка с парагаем, рапара. Те ворос, эсорен кантони азгайн жова, артахер нистка, равирен, кидавакам вакуум, чара, чан артен. Менкетан тацком, наев, акан калмен гордук, эс, идавакам бана вечер и верчава артен, ворпези, Эсамашат Каравура, ворос процессный, теремнен арохч, ворпези, марминери легитимуциан, хеткафац, ворве, Хокнеленг, воч легитим марминер уненалут, спека лярджеп легитим марминер уненал. Эмпезвор эстех дзерардзаганка каревор калини. Пан варчапет, ес карцумем айсор мичевору вавеш, кам вагна работян, артен луцума ворошума калини ампан. Шат лав, штунакалам. Харгель Горценкернер, харца дырвуме кавяргутян, овкерен дем ворошуман антумана. Дем чка ворошум нантумвацек.